երեք տավուշ է գնացել, նախորդին այվ այնտեղ էր Նիկոլ Փաշինյանը։ Մենք կադրերից, տեսանյութերից տեսնում էինք, որ Նիկոլ Փաշինյանը շրջում է, գյուղացիների հետ զրուցում է, տպավորությունն այնպես է, որ ամեն ինչ կարգավորված է այնտեղ, սահմանազատում է, հրաշալի իրականացված է, հիմա ճանապարհներից է խոսում, ներդրումներից է խոսում։ Դուք ինչ պատկեր տեսաք, նույնն էր այնտեղ։ Նախ ես նորից դի ստիփած կրկնեմ, որ դա սահմանազատում, սահմանագծում չէ, դա միակողմանի զիջում է եւ այն տարածքները, որ հանձնվել են Ադրբեջանին, դրանից հետո Հայաստանի Հանրապետությանը որևէ տարածք չի վերադարձվել։ Բերքաբերի մեր հայրենակիցները սկսել էին ստորագրահավաք, որ այն հողերը, որ խոստացել է Նիկոլ Փաշինյանը, մասնավորաբար 900 հեկտարի մասն է խոսքը, եւ Փայտասարի ու Դնդաղի հատվածը, որ հետ վերադարձվի բերքաբերցիներին, դա մնաց օդում կախված, այսինքն որևէ մի խոստում այս մարդը ի վիճակի չէ, ի զորու չէ, որ այդ խոստումները կատարի։ Հիմա ճշնամին մոտեցել է անմիջապես ճանապարհին, ճշնամին կանգնելու է հենց ճանապարհի եզրին, այն ճանապարհը, որ նոր կառուցվել է եւ միջառոց վերջերս նաեւ միջադեպ է տեղի ունեցել այդ ճանապարհի այդ հատվածը հետ կապված, ադրբեջանական կողմը ասում է, որ այդ ճանապարհին հատում կա ադրբեջանական, եւ ծորենն են այնտեղ հնձում մարդկանց տանում, զմերվա պաշարը այդտեղ պարբերաբար ադրբեջանական կողմը սադրանքներ է իրականացնում, մանր հոգեր, բայց համենայն դեպս ամեն կերպ ցույց է տալիս, որ այդ տարածաշրջանում հայերի հետ հաշտ ապրելու որևէ ցանկություն, նպատակ չունի։ Մի քանիսի մասին ես նշեցի, ասեցի, ճանապարհի, ծորենի հետ կապված։ Սա ընդամենը այն փոքր, ինչ որ կարող է փոքր թվալ, փոքր բաներ են, բայց սա խոսում է նրա մասին, որ անգամ այս կարճ ժամանակահատվածում Ադրբեջանը ոչ իր ստանձնասպարտավորություններն է կատարել, ոչ է պատրաստում է այդտեղի բնակիչների հետ հաշտ համերաշ ապրել, եւ պատահական չէ, որ գալով հասնելով ճանապարհի հենց եզրին, Ադրբեջանը նորից էլի հերթական անգամ նաեւ պահանջներ դրեց, ասեց, որ խաղաղության պայմանագրի մասին խոսք լինել չի կարող, որովհետև Հայաստանը էլի պահանջներ կա, որ պիտի բավարարի։ Դա ադրբեջանցիների վերաբնակեցումն է, դա էլի տարածքների նկատմամբ հավակնություններ ունեն Տավուշում եւ Տիգրանաշենում, միջանցքի հետ կապված խնդիրն է։ Իսկ ի՞նչ է ասում Փաշինյանը գալով Տավուշի մարզ։ Ասում է, ի՞նչ մի պրոբլեմ եք սարքել, այս Տավուշի խնդիրը դարձել եք Հիրոսիմա, Նագասակի։ Այսինքն այս նա որոշ քաղաքական ձեր հովանավորյալների հետ դա էլ ասում։ Այս մարդը Հայաստանի Հանրապետության տարածքից նվիրաբերելով, տալով, զիջելով ստրատեգիական նշանակություն ունեցող բարձունքներ, ճանապարհներ, ճշնամուն մցնելով հայկական բնակավայրեր, այս մարդը սա պրոբլեմ չի համարում։ Նույնն բան ասում էր նաև Արցախում։ Այսինքն Արցախում ի՞նչ եք ընկել խառնվել իրար, նա տեղաց Արցախա էլի, ի՞նչ եք բան դուրս եկել փողոց, պայքարում եք, Արցախը մերը չի եղել, ըստ իրենց նաև ասելու, ասես պրոբլեմ մի սարքիք, այսինքն որևէ ինձ մի բան, որը որ կապված է Հայաստանի հետ, այս մարդը ուզում ա ներկայացնել, որ դա բնականոն նորմալ երևույթ է, եւ մենք պետք է հաշտ լինենք այս իրականության հետ։ Բայց տեղում բնակիչները ինչպես են արձագանքում, իր տեսանյութերից դա է փաստում, որ այնտեղ մարդիկ համաձայն են իր հետ, որոշ հարցերում ինքը քննարկում է, խոսում է, մարդկանց տրամադրություններ արդյոք այն է, ինչ որ պետական քարոշչությունն է ներկայացնում։ Ոչ, իհարկե, ոչ։ Իհարկե կան ոչ ադեկվատ մարդիկ, որոնք որ ցանկացած զիջում դա կներկայացնեն որպես մեծագույն հաջողություն, ոնց որ ասում են, մենք պետք է հեպարտանանք մեր պարտությամբ, դե կլինեն տենց մարդիկ էլ կան, ես ինքս եմ տենց մարդկանց հետ պարբերաբար նաև
ոչ բարով շփվում, որովհետև այդ տարածաշրջանից եմ եւ գնում եմ այցելության եւ հանդիպում եմ դրա այդ այդպիսի մարդկանցից, որոնք որ ասում են, ինչ ադրբեջանցիները կգան, ադրբեջանցիների հետ կապրենք, առևտուր կանենք, բայց շատ-շատ մարդիկ դրանք իմ կարծիքով գերակշռող մեծամասնությունն են, այդ մարդիկ ունեն շատ ու շատ մտահոգություններ կապված հետագա իրավիճակի զարգացումների հետ, որովհետև տեսեք, այդ առաջնագիծը, որ հանձնվել է Շնամուն, այնպես չի եղել, որ այդ առաջնագիծը, ասենք, այն ժամանակ, որ 90-ականներին առաջնագիծը կահավորվել է, խնդիրներ չեն եղել։ Կամաց-կամաց զարգացնելով, ականապատելով բան, այդտեղից անասնագողությունն է վերացել, ասենք այն ժամանակ, որ կար Ադրբեջանը, նաև 90-ականներից հետո ակտիվ անասնագողությամբ էր զբաղվում։ Եվ մարդիկ այսօր ոչ կարողանում են այնտեղ անասուն պահել, ոչ կարողանում են գյուղատնտեսությամբ զբաղվել, ոչ էլ կարողանում են դաներան հստակես են, այնտեղ նկատել եք ամբողջ Կիրանցում, թե այդ հատվածում։ Եվ Կիրանցի հատվածում, եւ Բաղանիսի հատվածում, եւ Ոսկեպարի հատվածում, եւ նաեւ դրա հետ պետք է նշել, որ բացի այս գյուղատեսական այս խնդիրներից, որ առաջացել են, եւ եթե գյուղացին չզբաղվի գյուղատեսությամբ, դժվար կլինի տեղի իր ապրելը, եւ նաեւ Նիկոլ Փաշինյանն էր ասում, որ ինչ եք պատկերի մտածում, կարող է այս գյուղերում ինչ-որ արտադրություններ հիմնվեն, բան դա իրատեսական չի, գործարաններ չպետք լինեն, որոշել է մարդը, որ գյուղում գործարան չպետք կառուցվի, բայց ես նաև գործարանների հետ խոսելով, նաև իրենց մտահոգությունները այստեղ կան այն մասով, որ տեսեք, ներդրողը ինքը նաև ձգտում է իր ներդրումները կատարել այնտեղ, որտեղ որ ապահով է, անվտանգ է։ Եթե այդտեղ ապահով եւ անվտանգ չէ, ներդրողը ինչի՞ համ պետք է գատը ներդրում անի։ Օրինակ ինձ այդ նաև դրույցի բռնված նաև մեր գործարանները ասում են, եթե ճանապարհը փակվի այդ հատվածում, որը որ այդ վտանգը կա, որովհետև ճանապարհի եզրին ան կրկնում եմ նստած Ադրբեջանը, մենք ո՞նց պետք է ինչ երաշխիքներ ունենք, որ չի լինի տենց բան, ասենք, եւ այդ երաշխիքները ոչ մեկ չի տալիս, անգամ այս իշխանությունները ասում են 7 օր կարող է խաղաղ լինենք ու 7 օր պատերազմ լինի, ոչ մեկ չի երաշխավորում, որ պատերազմ չի լինելու, ավելին ասեմ, արտգործնախարարը ասում է COP19-ից հետո էսկալացիա կլինի, այսինքն մենք հիմա զիջում ենք մեր դիրքերը, մենք նվիրում ենք Ադրբեջանին այդ տարածները, մենք առաջնագիծը հանձնում ենք եւ տեղը ոչ մի բան չստանալով նաեւ Ադրբեջանը նպաստավոր պայմաններ է ստանում, որպեսզի հարձակում գործի Հայաստանի վրա, եւ դրա համար է նորից եմ գեներալի ուսադիրներ է ստանում մարդիկ առաջնագիծը հանձնելու տեղը, հանձնելուց եւ բացի այդ էլ այնտեղ ջրային ակունքների հարց կա, գերիշխող դիրքերի հետ հարց կա, ուրիշ էլ մարտավարական նշանակություն ունեցող հարցեր կան, որը որ վտանգներ են պատճառում, եւ դա գիտակից բանական մարդը չի կարող հաշվի չառնել, եւ Նիկոլ Փաշինյանի նպատակն էլ հենց այդ է, որ ժողովրդին կարողանա փափուկ բարձ դնել իրենց գլխին, ասելով որ մեկ ասելով որ 7-8 օրը պատերազմ ալնեն, ու մեկ էլ ասի որ գիտեք ինչ կա, զիջումները որ արեցինք, սա լավագույն տարբերակներ։ Պան Դանելյան, դուք նշեցիք, որ որոշակի միջադեպեր են լինում սահմանապահների միջև Հայաստանի եւ Ադրբեջանի, այսօր ազգային անվտանգության ծառայությունը Ազատության ռադիոկայանի հարցինի պատասխան հայտնել է, որ սահմանապահների միջև որևէ քննարկում կամ միջադեպ տեղի չի ունեցել, եւ ընդհանրապես ճանապարհի հետ կապված հարցինել է եւս անդրադարձել են, որ հնարավոր է, որ կարուսով ճանապարհն անցնում է նաեւ որոշակի ադրբեջանի հատվածով, դա եւս հերքել են։ Այս առումով դուք ինչ հակափաստարկներ ունեք, որովհետեւ ավելի վաղ էլ լրատվամիջոցները տարածեցին եւ նաեւ տեղի բնակիչները հաստատեցին, որ այո, միջադեպ տեղի էր ունեցել։ Ինչու է հերքում ուրեմն Եվ բնակիչներն են ինձ այդ զրուցում ասել, ես անձապ այդ միջադեպին ներկա չեմ աղել, ես այդտեղ չեմ աղել, բայց ոչ մեկ, ոչ երկու տասնյակ գյուղացիներ են ականատես եղել դրան, եթե այսօր կանգնում եւ ասում են, շատ բան են ասում այս իշխանությունները, հետո ինչ, ուրեմն որ ասում են դա ճիշտ է, ինչքան են խափել ստել։ Բայց նպատակը ո՞րն է հերքելու։ Նպատակը այն է, որ ժողովուրդ ջան անհոգ եղեք, մի անհանգստացեք,
որևէ մի խնդիր չկա, որևէ մի վտանգ չկա, որևէ մի պրոբլեմ չկա, բայց ամենուր պրոբլեմ է, ամեն քայլափոխի պրոբլեմ է, եւ այդ պրոբլեմները շարունակվելու են։ Հանգիստ, նորից եմ կրկնում, այդ մարդիկ հանգիստ այդտեղ չեն գալու, չէ, չեն մնալու այդտեղ, նորանոր պահանջներ են ներկայացնելու, եւ այսօր որ ներկայացնում են, որ իբր ես գիտեմ ինչ ճնշումներ են ենթարկվում նաեւ տարբեր համայնքապետեր, որ հանկարծ ծպտուն չանեք, ձեն չանեք, գործ չունեք, որևէ մի ձև չարձագանք եք այդ ամեն ինչին, բայց իրենց խղճի վրա եմ թողնում։ Ասում եմ, այդտեղ ապրող մարդիկ դրա անմիջապես ականատես են եղել, եւ այդ ժողովուրդը ինչի համար պիտի ստի, այսինքն ինչի համար պիտի սուտ ասի, իրենց նպատակը հայտնի է, ինչ է, դե իշխանության հրահանգով կարող է ինչ-որ մեկը մի կարծիք հայտի, որը որ Նիկոլ Փաշինյանին հաճելի չէ, իհարկե չի կարող այդ հակառակ կարծիք հայտնել, բայց գյուղացին այդտեղ ապրող մարդը ինքը տեսնում է, որ իր ծորենը հնձում են, տեսնում է, որ նման տիպի խնդիրներ կան, տեսնում է, որ իր վկայականի ձեռքից վերցնում են այդ տարածքը նվիրաբերում Ադրբեջանի եւ ասում ինչքան ուրախ ու երջանիկ են։ ԿՊԿ-ի պատգամավորներն են գնացեք իրաց, ասեն երջանկացած հետ էին եկել Ադրբեջանի դրոշները տեսնելով։ Եվ ուզում եմ առադառնանք նաև առաջիկա գործողություններին։ Պարոն Դանելյանն ընդդիմությունը հայտարարել է, որ սեպտեմբերին վերադասավորումները հիմա ընթանում, սեպտեմբերին գործողություններ կարող են լինել։ Ինչ սպասել սրբազան շարժման հետ կապված, ինչ գործողություններ կարող են լինել։ Մեր նպատակը շարժումը համահայկական, համազգային դարձնելն է։ Գիտեք, շարժումը սկսել է Տավուշից, որոշակի առումով հաջողությունները արձանագրել են, առումով որ ոչ մեկ չէր պատկերացնում, որ Հայաստանի Հանրապետությունում կարող է այս իրավիճակը առաջանալ, եւ ասում են, որ մարդիկ թմբիրի մեջ են, որովիցը մեկը դուրս չի գալու փողոց, դուրս եկան, բայց չկարողացանք այն անհրաժեշտ կրիտիկական զանգվածը հավաքել, որ այս իշխանություններին ստիպել, որպեսզի հրաժարական տա, եւ մենք հիմա այս մարզային այցերը, բակային հանդիպումները, մարդկանց այդ շփումները օգտագործում ենք, եւ մարդկանց նաեւ հորդորում ենք, որպեսզի իրենց մասնակցությամբ կարողանան իրավիճակ փոխել։ Տեսեք, միշտ հարցնում են, ասում են, ի՞նչ ա լինելու։ Այսինքն մարդիկ մտահոգված են, մարդիկ անհանգստացած են, մարդիկ ուզում են, որ փոփոխություններ տեղի ունենա, բայց արդյոք բոլորն են պատրաստ, կամ այդ մարդիկ, որոնք որ ուզում են, որ փոփոխություն, իրենցից կախված արվում է, որ երկրում փոփոխություններ լինեն։ Պետք է բացի այն, որ նաև միգուցե նաև մեր խնդիրն այն է, որ մենք կարողանանք ավելի, այսպես ասած, համոզիչ լինել, կամ ավելի շատ աշխատենք, ավելի շատ մեր հայրենակիցներին այս կեղտոտ հակակարողությունը, որ կատարվում է սրբազան պայքարի առաջնորդների հետ կապված, նաև սրբազան պայքարի հետ կապված, կարողանանք այդ բոլոր մտահոգությունները եւ կեղծիկները եւ ստերը մարդկանց փարատենք եւ ասենք, ներկայացնենք իրականում մեր պայքարը ինչին է միտված։ Եվ այս տոտալ ճնշումները, որ կա, որ տեսեք, ով մեզ այդ հանդիպումա, պրոբլեմի առաջականում, ասենք, չգիտեմ, տարբեր քրեական գործեր, սենց, եւ դրա համար մենք այս ընթացքը օգտագործում ենք, նորից եմ կրկնում, մարդկանց հետ ավելի անմիջական շփումները ունենալու համար։ Վաղը դավթաշենում ենք, շաբաթ կիրակի օրը մարզային այցերի մեջ ենք, երկու շաբթի օրը Սուրբաննա եկեղեցում էր հավաքա, եւ մենք նաեւ սպասելիքներ ունենք, որ սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին մեր հայրենակիցները ավելի, այսպես ասած, մեծ թվով, ավելի համակարգված ու ավելի, այսպես ասած, նպատակասլաց կաշխատեն այդ ուղությամբ, եւ դրա հետ կապված մենք աշխատանքներ ենք տամ, թե տարբեր մասնագիտական խմբերի հետ, ոլորտային խմբերի հետ, տարբեր խմբերի հետ, եւ նաեւ ուսանողների հետ, դասախոսական կազմի հետ, մանկավարժների հետ, հուսանք, որ այդ աշխատանքը իր արդյունքը կտա, որովհետև այն մարտահրավերները, որ կան Հայաստանի Հանրապետության, լրջագույն մարտահրավերներ կան, առաջ չափազանցեցնելու, տեսնում ենք տարածաշրջանում ինչ է կատարվում, եւ այս ծանր իրավիճակում, լարված իրավիճակում մարդիկ մեկ ամիս արձակուրդ են վերցնում եւ հեծանիվ են քշում,
ես ապսում եմ ուղակի, ոնց կարելի է այս իրավիճակում, այս պայմաններում այդպիսի հանգստություն, այսպիսի, չգիտեմ, վարքագիծ դրսևորել։ Արդյոք պայքարի այս ընթացքից որոշակի սրբագրումներ արվում են, այսինքն դուք արձանագրում եք, որ ինչ-ինչ հարցերում կարող սխալվել եք, դրանք այլևս չկրկնեք։ Եվ սխալները, եւ բացի սխալները, ես ձեզ ասեմ, շատ կարևոր է նաեւ դրսի հետ աշխատանք, այսինքն տարբեր կազմակերպությունների, տարբեր երկրների հետ աշխատանքն էլ կարևոր օրակարգում ենք, եւ մենք այդ ուղղությամբ աշխատանքներ ենք կատարում, որպեսզի այդ ճնշումը լինի իշխանությունների կողմից, որպեսզի այն բռնաճնշումները, որ կան, որ նաեւ մենք 12-ին ենք տեսել ամսի 12-ին, նաեւ ձեր լրագրողի, ձեր նաեւ օպերատորի նկատմամբ տեղի ունեցել, եւ որպեսզի հստակ գնահատականներ հնչեն տեղի ունեցածին եւ ստիպեն այս իշխանություններին, որպեսզի այդ գործընթացների ժամանակ թույլատրելի սահմանը չանցնեն։ Այսինքն նաեւ այսօր մենք որ պահանջել ենք, որ քննի հանձնաժողով ստեղծվի այդ ուղղությամբ, նաեւ գիտեք, որ Զարիա 3-ը հիմա էլ արդեն մարդիկ համարում են, որ որևէ տանկ չի պարունակում, իդեպ նաեւ տարբեր կարծիքներ են հնչում, որ միգուցե իրենց վրա կիրառեն այդ Զարիա 3-ը եւ հասկանան, որ այդ վտանգավոր է, թե չէ, իրենք հավաքվեն եւ այդ Զարիա 3-ը կիրառեն։ Դա հատուկ միջոց է, որը կիրառվում է զինված խմբավորումների նկատմամբ, եւ այսինքն նաեւ օբյեկտիվ հանգամանքներ կան, որոնք որ այս ընթացքում շարժմանը ընթացքին խանգարել են, այսինքն եւ կրակել են մարդկանց վրա, եւ ապօրինի ձերբակալել, եւ միջերում մեքենաներն են, տասնյակ մեքենաներ ընդդիմադիր հայացներ ունեցող մարդկանց տալու են հատուկ պահպանող տարած, եւ ասում են ինչքան պետք է այնքան էլ կպահենք, այսինքն օրենքը չի գործում, եւ այս ապօրինությունների մեջ շատ կարևոր է, որպեսզի հստակ գնահատականներ հնչեցվեն եւ նաեւ այս իշխանությունները իմանան, որ պատժամիջոցների տակ կհայտնվեն, որ իրենք նաեւ հիմա իրենց տրված է այդ հնարավորությունը, ինչ ասես անեն, անելու, բայց մենք այդ ուղղությամբ աշխատանք ենք տանում, որպեսզի այս իրավիճակը փոխվի։ Սա շատ կարևոր է։ Հանձնաժողովի մասին ասացիք, պարոն Դանելյան, դա լինելու է ամբողջովին ընդդիմադիրներով կազմած հանձնաժողով, ինչպիսին է լինելու։ Չէ, քանի հանձնաժողովը նաև ենթադրում է, որ նաև կպական պատգամավորները պետք է մասնակցեն, եւ եթե չեմ սխալվում, իրենք ասել են, որ ինչ որ կողմ չեն լինել, որպեսզի քանի հանձնաժողով ստեղծվի, որտեղ գիտեն, որ հանձնաժողովը եթե ստեղծվի, պետքա մարդիկ գան, հարցաքննվեն, հարցեր են հնչելու, որոնց պատասխանները բնականաբար չունեն, կամ պետք է սուտ խոսեն, սուտ ցուցմունք տան, կամ չեն կարող այդ հարցերի պատասխան, եւ դրա համար ամեն կերպ խոսակում են քննի հանձնաժողովի հետ։ Սեպտեմբերի առաջի, այո,